ծառ, ջան տոնածառ, ինձ սիրուն ես ու պայծառ, էս ինչ լավն ես, էս ինչ լավն ես, չոր։ Հերիք ա։ Լավ, վերջում դու ստե նշել ես, որ սիրում ես կոմիքսներ։ Ճիշտ ա։ Հա։ Այդ դեպքում դու ինձ ասա, Հարլի Քուինը DC ա, թե Մարվել։ Մարվել։ Լավ, պարզ ա։ Ես քեզ կզանգեմ։ Երևի։ Կարաս գնաս, հաջորդին կանչի։ Իսկ կա՞ մի հատ Grand Candy-ի մատրյուշկա կոնֆետներից վերցնեմ, շատ եմ սիրում։ Հաջորդին ասա թող մտնի։ Հա, ինչ եղավ։ Ոնց որ կտրվեցի։ Բոլորիդ հաջողություն։ Ասես թող հաջորդը մտնի։ Էս ինչքան անչափահաս կա։ Կարող է Եվրատեսիլի Մալենան ֆան հանդիպում անում մեր տանը։ Օ, հերթի մեջ մնա։ Ես էս տանն եմ ապրում։ Սամսոն, ի՞նչ։ Ի՞նչ, Մանե։ Ի՞նչ։ Վայ, դե ասում եմ, էս, ո՞վ ա, կամ էն ինչ հերթ ա դրսում։ Հա, տես, Մանե, քանի որ Ալեքսը գնացել է երկրից, ու էլ ես ամենամոտիկ ընկեր չունեմ, ես որոշել եմ քասթինգ անցկացնեմ ու ընտրեմ իմ ամենամոտիկ ընկերոջը։ Լավ, Սամսոնիչ, ես քո ընկեր ունենալու ցանկությունը հասկանում եմ, բայց չեմ հասկանում, թե ինչն է մոտիվացնում իրանց, որ դառնան քո ընկերը։ Ո՞նց, Մանե, մոտիվացիան իմ ընկեր դառնալն է։ Մեկ էլ ամսական 100 000 դրամը։ Հա, մոռացա, ու մեկ էլ էդ։ Հա, ի դեպ, քո ժամանակը վերջացել է։ Թու, ամսական 100 000 դրամից կտրվա։ Մյուսին կկանչես։ Սամսոնիչ, բա չես մտածում, որ կարող ա փողը վերցնի ու հետդ ընկերություն չանի։ Չի կարա։ Ես իրա հետ պայմանագիր եմ կնքում։ Դատարանով կստիպեմ իմ հետ ընկերություն անի։ Ու ամենակարևորը, առանց իմ թույլտվության ինքը երկիրը չի կարա լքի։ Ոնց որ այն մարդամեկը։ Ալեքս, էլի։ Հասկացա, Սամսոնիչ։ Ես գնացի, ինչ ուզում ես արա։ Էս ինչ անենք դու, ոնց է լիցքից մնացի։ Ոայ, չախդալ, մեռա։ Շիջս Շունչս, շունչս կտրում է, իսկական շունչս կտրում է։ Վայ, շեֆ ջան, սպասի։ Մի հատ կանչ կգրանցեք, Ազիզ ջան։ Ճնշումն արդեն կարգավորվեց։ Իսկ սրտի հետ խնդիրներ ունեք, թե սա առաջին դեպքն է։ Չէ, չէ, ես սրտի հետ խնդիրներ չունեմ։ Ուղղակի Դինոն էլ մի հատ շատ խնդալու անեկդոտ պատմեց, դրանից շունչս կտրվավ։ Լուրջ եք ասում։ Բա մեզ էլ պատմեք այդ անեկդոտը։ Հլո, սպասեք, ես սենյակից դուրս գամ, նոր կպատմես։ Հլի նստի, բժիշկ ջան։ Ուրեմն մի օր էս տեր հայրը մտնում է քնության։ Վայ, լավ չեմ, սիրտս։ Ալո, Ազիզ ջան, մի հատ նորից կանչ կգրանցես։ Գիտեմ, որ նոր էի գրանցել, բայց այս անգամ էլ ձեր շտապ օգնության բժիշկն ա վատացել։ Շունչս, շունչս կտրվում ա։ Ի՞նչ ես անում։ Էսիկը գցես լվալու։ Ես գնում եմ ձկնորսության։ Ձկնորսության, թե խմելու։ Լավ էլի, Ջուլիկ։ Հիմա մի անգամ բան ա եղել, հա պտի երեսով տաս։ Էդ ի՞նչ ձեն էր։ Ջուր ա, որ ծարավին խմենք։ Ջուլիկ, էդ խմորիցդ մի պուճուր կտաս ձկների համար։ Վերցրու։ Էս, բարև ես։ Էդ ինչ մեծ կտոր վերցրեցիր։ Կարող է տորթ եք թխելու ձկների համար։ Դե ու մենակ ձկները չեն, մենք էլ կողքից կբզբզանք։ Գնա ձուկ բռնելու։ Ջուլիա, ինչ ես տենց սառած իմ վրա նայում։ Աշ մրսեցի։ Բա ինչ ես հագել։ Ավելի ճիշտ չես հագել։ Գնում եմ զագարատ անեմ, դերևնյա։ Որտեղ։ Տան դիմացը։ Ինչի՞։ Մեր տունը կապուլեցի, հա։ Հա, դու էլ են կուկուրուզ ծախող անդուր կնիկն ես։ Ծխելիս իմի ընդրի, ծխելիս իմի ընդրի։ Լսի, այ չորացած խոտ, որ 5 րոպե արևի տակ պառկես, թեթև քամի արեց, միանգամից կվառվես։ Послушай, Ջուլիա։ Ալո։ Հա։ Քանի հատ։ Հեսա ես տեմպերատուրան կբարձրացնեմ, խաչապուրիներդ կվառվեն, կիմանաս ով ա վառվածը։